Բարև ձեզ։ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Ռոբերտ Սահակյան Production-ի ղեկավար, անիմատոր, ռեժիսոր, մշակույթի վաստակավոր գործիչ Դավիթ Սահակյանցին։ Բարև ձեզ, պարոն Սահակյան։ Շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Վերջապես եք անջուր, երկար փորձում ենք հանդիպել։ Շնորհակալ եք։ Պարոն Սահակյան, ծորերս ոսկե ծիրան միջազգային կինոփառատոնը իր արծաթե ծիրան մրցանակը շնորեց տրանսգենդերի մասին պատմող վրացական ֆիլմին, որը նաև պատճառ դարձավ ձեր բարկության ու դուրս եկաք, հա, դիմում գրեցիք, դուրս եկաք կինոմատոգրաֆիստների միությունից։ Այդ մասին թերևս Երևանից բարձաբանումներ եք տալիս։ Հա, Երևանից ձեզ մի մասը մեղադրում է, ինչու դուք չգնացիք քննարկման, մի մասը ձեզ ողջունում է։ Կուզենամ ընդհանուր ընդհանրացնենք, հա։ Ես նախ չէի սպասում այդպես արձագանքի, արձագանքը իսկապես ինձ համար շատ զարմանալի, բայց շատ էր եւ այո, մեծամասն ողջունեցին իմ քայլը։ Երկրորդ կարծիքը, որ էլի ողջունվեց շատերի կողմից, բայց կար այդ թեզը, որ պետք էր հանդիպել, խոսել, միգուցե քայլը անելուց առաջ, բայց այդ քայլը դեպքում քայլ չէր դառնալ նախ։ Մեկ, երկրորդը ես չեմ գտնում, որ իմաստ կա, այսինքն դա այնպիսի ներքին տաբուն էր, եթե մարդունին, հա, դու մեկ չեն գնում մարդկանց համոզում, օրինակ, մի արագողություն։ Դա չի համոզում, դա քո մեջ նստածով դու գիտես, որ դա վատ է եւ դա չես անում։ Մեթե այդ քայլը արդեն գնացել են, արդեն մրցանակները շնորհվել են, ուրեմն դա գիտակցված արվել է։ Եվ խոսել նրա մասին, թե արդյոք արժե, թե չարժե, թե իմ գալը դուրս գալը միությունից ինչ կլինի եւ այլն, արդեն կարծեցի անիմաստ էր։ Եթե ինձ առաջի փորձում ասել, ես ընդհանրապես վերջերս փորձել եմ արդեն սառը գլխով ամեն ինչ անել, բայց այս դեպքում հասկացա, որ դա ճիշտ է եւ իմ մասով է ճիշտ եւ ես պետք է դա անեմ ու ինչ որ եւ արեցի։ Հանձնեցի այդ դիմումը, եկան կինոգործիչների միություն, հանձնեցի եւ դիմումը եւ գրքույկս եւ այլն, հետո արդեն կոմենտների մեջ տեսա, որ պետք է, քան որ իմ եւ մամայի մայրիկիս անունից եմ գրել, պետք է անջատել եւ երկու տարբեր դիմում անել, ինչ որ այսօր արեցի եւ կարծում եմ արդեն այս ժամին արդեն փոխանցած կլինեն երկու դիմում, արդեն վերջնական հայերեն տարբերակով, որը որ ընդունված է որպես դոկումենտ։ Եվ այդպես։ Իսկ մյուս կինոգործիչների մասին, այլ լրության մասին ինչ կասեք, կարծես թե նրանք լռում են միության անդամ կինոգործիչները։ Ես ճիշտ ասած չեմ ակնկալում, որ իմ քայլի հետևից կկրկնեն, ես ուրախ կլինեմ, եթե այդպես լիներ, բայց ամեն մեկը իր խնդիրները ունի, իր միգուցե տեսակետը ունի այդ հարցին, ես ունեմ իմ տեսակետը եւ իմ տեսակետը բացարձակ չեմ ուզում ոչ մեկին պատահական ցարկեմ, հա, որևէ մեկին, թող ամեկ իր կարծիքը կազմի եւ իր քայլը անի, եթե ուզում անի։ Ես արեցի այն, ինչ որ ճիշտ գտա այդ պահին, ու փողուշների փոխարեն չեմ ուզում խոսել։ Պարոն Սահակյան, Արա Խզմալյանը, մշակույթի փոխնախարար, արձագանքել է ձեր այդ քայլին եւ ասել, որ ավելի շատ կուզենար մասնագիտական գնահատական տեսնել, թե կամ քան թե բարոյական այդ առումով։ Ես մասնագետ, որպես մասնագետ, ես պահը գալի, որ առաջին մեր էմոցիոնալ քայլը դա ոչ թե մասնագիտականն է, այլ հենց բարոյական, երբ մենք ինչ-որ բան ենք տեսնում, մենք միանգամից արձագանքում ենք։ Եվ ես առաջի իմ գնահատականը տվեցի, այո, բարոյական կողմը դե այդ փաստի, իսկ գեղագիտական գնահատական տալ մի աշխատանքի, որը հնարավոր չէ նայել, ես ճիշտ չեմ գտնում, թող անեն այն մասնագետները, ովքեր կարող են դիմանալ 10-20-30 րոպե նայել այն, ինչ որ էկրանին երևում է, իրենց գնահատականը տան։ Նա նաև ասել էր, որ ավելի լավ կներ քննարկման հրավիրեիք, փորձեր արվել են, գուցե նախկինների ժամանակ, այնուհետև պարոն Խզմալյանն ասում է, որ նախկինում էլ են նման փորձեր եղել ֆիլմերի, այ գուցե քննարկման հրավիրեիք նրանց նախկինի նման արգելվեր, քայլեր արվեր։ Նախկինում, բացի նրանից, որ արգելքը, ինչքան էլ մենք փնովենք հին իշխանությունները, կամ համաձայն լինենք կամ չլինենք, բայց կոնկրետ բաներ կային, մի համակարգեր, որտեղ կարող են եւ մշակույթի նախարարություններ որդորում, որ այսպիսի աշխատանք չարվի, այդ ֆիլմերը չհայտնվեն ցանկում փառատոնի եւ այլ,
ու ենեմ ասում, այստեղ ամենակարևորը այն մարդիկ, ովքեր կազմակերպում են այդ փառատոնը, եթե իրենք իրենց թույլ են տալի այդ ամեն ինչ անել, արդեն անիմաստ է դառնում քննարկումը առհասարակի ստումը։ Այսօր կարելի ասել տրանսգենդերը հեռուստաեթերում է, տրանսգենդերը ազգային ժողովի ամբիոնի մոտ է, տրանսգենդերը ոստիկան է ծեծում, այսինքն ամենուր իրենք փորձում են ինքնահաստատվել։ Ինչ պիտի անենք, որ կանխենք, թե արդեն շատ ենք ուշացել։ Երբեք ուշ չէ, այստեղ հասարակությունը պետք է իր որոշումը կայացնի մեծ առումով, համոզված եմ, որ 99.9%-ը դեմ է այդ ամեն ինչ, ինչ որ կատարվում է, համոզված եմ, որ շատ-շատ են այդ մարդիկ, այստեղ պետք է երևի ուղղակի խոսել դրա մասին պարտադիր, և ինչու չէ, մշակել, արդեն դա արդեն մեր աշխատանքը չի, այլ եթե այսօր ամեն ինչ արվում է ժողովրդի անունից, հա, թող լսեն ժողովրդի կարծիքը այդ հարցի վերաբերյալ, և ինչ-որ օրենք մշակվի և ընդունվի պարտադիր, որը կարգելի այդ քարոզը, որը կարգելի հնարավոր իրենց հայտնվելը ազգային ժողովի սկսած մինչև փողոց։ Թող ապրեն իրենց կյանքով, թող անեն ինչ ուզում են, դա ոչ մեկին չի վերաբերում, ինձ հետարքի չբացարձակվում հետ երբ ինչի և որ վայրում, բայց պետք չի դա անել, այդ տեղաշորը պետք չի անել փողոց և այդ ամեն ինչը ինչով զբաղվում է, զբաղվել փողոցը, փաստատի դա է կատարում, թող անեն այն ինչ որ անում են իրենց կյանքն է, ինչպես ասում են, թող անեն, բայց թող դա չլինի, դրա դիկտատուրան չլինի, ինչ որ այդ դիկտատուրան այսօր կա, այդ լոբինգը, որ աշխատում ամբողջ աշխարհում, այդ դիկտատուրան, այդ գենդերային անհասկանալի ինչ որ պատմություններով աշխատում ամբողջ աշխարհում, ես կուզեի, որ մենք դրանից զատմնայինք, և դա իմ կարծիքն է։ Գուցե Հանրությանը քիչ-քիչ նախապատրաստում են այդ Ստամբուլյան կոնվենցիայի վավերացմանը, խաղաղասիրություն, ադրբեջանասիրություն։ Այդ ամեն ինչը կա, և Ոսկե Ծիրան փառատոնը դա վառ ապացույցներ այդ ամեն պրոբլեմների, անգլխավոր բարոյական պրոբլեմների, որոնք մենք ունենք այսօր։ Մի քանի հատ կոմենտ կարդացի, հոմոֆոբ, Սահակյանցը հոմոֆոբ, Ադրբեջանին ինչ չնայենք, ոչ մի թուրքական, այո, մենք գտնվում ենք պատերազմային իրավիճակում, ու մենք ունենք թշնամիներ, բառից բուն իմաստով, մարդիկ, ովքեր պատրաստ են ցանկացած պահին գալ մտնել, կրկնել Սախարովի, այսպես ասած, հսրանքը, օրինակը, և իրանք պատրաստ են ամեն անգամ մեզ, իրանք խոսում են դրա մասին, իրանք հայտարարում են, որ Երևանը իրենցն է, որ Սևանը Սևանչյալ Գյուղչա է, իրանք այդ ամեն ինչ անում են, և անում են երկու ֆլանգից էլ, և աջից և ձախից, եթե մենք իրանց հետ փորձենք խոսալ խաղաղության կոչերով, այն դեպքում, որ իրանք դա բացարձակ չեն ուզում անել, մենք ուղղակի մեզ ենք թույլատրում, և մեր հասարակությունը պատրաստում ենք շատ սխալ որոշում կայացնելու։ Ես դեմ եմ դրա կատեգորիկ, և ամեն ինչ իմ մասով կփորձեմ անել, որ դա կանխեմ, և նաև այդ քայլը որոշ չափով այդ փոքր, բայց քայլն էլ այդ դրաղությամբ։ Այդ առումով 16 թվականի ապրիլյան քառորյան հեռու չէ, ինչու շատ արագ մոռացանք խոշտանգված տատիկներին, թալիշուն, մեր զինվորներին։ Ես կարծում եմ, որ առողջ հասարակությունն է, և ուղղակի եմ կրկնում, դա բավականին մեծ զանգված է, երբեք չի մոռացել դա, և երբեք չի մատնի հիշողությունը, նա դա պվարկը պահի, և համոզված եմ Աստված ոչ անի իհարկե, եթե նման մի բան կատարվի, նորից ազգը կանգնի ոտքի, և նորից կապացուցի իր ամբողջությունը, և այդ հարցերի շուրջ միասնականությունը, ուղղակի կա ինչ-որ խաղաղության պաուզաների մեջ, հայտնվում են նման մարդիկ, ովքեր սկսում են ամեն անգամ իրենց թեզերը առաջ բերել, ինչը որ պետք է մենք էլ մեր կողմից այդ նույն ժամանակները հակադարձը դրա տանք, դա պերմանենտ ընդհանրում է, միշտ ընթացող պրոցես է լինելու, կարծում եմ արդեն մեզ մոտ, բայց ամեն դեպքում էլ եմ կրկնվեմ, հասարակությունը կարծում եմ շատ ավելի խելամիտ է և շատ ավելի ազգասեր է, այսպես ասեմ։ Հետաքրքիր է, այ ամեն ինչ արվեց, որ ձեր գիլդիմը արգելվի ցուցադրելու, այսինքն խոչընդոտներ առաջ եկան, բայց փաստորեն ադրբեջանական ֆիլմերին ենք ճանապարհ տալիս, հնարավորություն տալիս, ի վերջո սա բարոյական թե ազգային անվտանգության խնդիր է։ Ազգային անվտանգության նաև խնդիր է, իսկ ազգային անվտանգությունը ուղիղ կապ ունի բարոյական վիճակին, միանշանակ համաձայն եմ ձեզ հետ, մենք լուրջ խնդիր ունենք
անվտանգության նման բաներ անելով։ Մեկ անգամ ևս անել է ռիվերանսներ նրանց նկատմամբ, Պելեմ ասում, ովքեր պատրաստ ենք բաղը գալ, մտնել քո տուն և քեզ վտարել քո տնից և զավթել քո երկիրը և անվանափոխել Երևանը Երևանով, այդ մարդիկ կան, իրանք ռեալ են, ու իրանք շատ-շատ են, ու իրանք մեզ շրջապատում են։ Ես ընդհանրապես ես ոնց կարելի անել ռեվերանսներ Թշնամու դիմաց, բացարձակ չեմ ընդունում դա։ Պարոն Սահակյան, ձայ հետաքրքիր է, Գիլդիմը ի վերջո ինչ ճակատագիր ունեցավ, կունենա շարունակություն, առաջիկայում հնարավորություն կունենանք, թե կարծում թեմաները չեն սպառվել։ Թեմաները չեն սպառվել, ուղղակի ես կարող եմ ասել, իմ առաջի պլանում ենք Գիլդիմը, կար ընդհանուր ոգի, ընդհանուր ենք մտածում շատ-շատերս, ու նույնիսկ մարդիկ, ովքեր համաձայն չէին այն մոտեցումը, որ մենք ցույց ենք տալիք իր դիմում, նույնիսկ չեն էլ փորձում արձագանքել, որ դա վատ է կամ սխալ է կամ պետք չի եւ այլն։ Ու պլյուս կար մի ընդհանուր, ասենց ամբողջ ազգով գնում ենք մի ուղղությամբ։ Այսօր հայտնվել են ուժեր եւ իշխանության մեջ նաեւ կան այդ ուժերը, ովքեր ես համոզված եմ, որ չեն ընդունում իր դիմը ինքը իրանով, ու դա ստացվում է, որ մի բանակի մեջ ինչ-որ դիզերտերներ են հայտնվում, եթե դա պատերազմի վերացենք, որոնք համաձայն չեն քորետ, որոնք չեն ուզում, որ նման բան հայտնվի։ Գիլդիմը ինքը իրանով անսպարը բնականաբար, բայց ինչ-որ մի բան կատարվեց հենց մեր մեջ, ստեղծագործական խմբի մեջ, չի ստացվում անել այն ոգևորվածությամբ, որը որ եղել է առաջ։ Դրա համար չկրկնվելու ու չփչացնելու այդ պրոյեկտը, միգուցե այդ պաուզան հիմա այս էտապի վրա ճիշտ է։ Այսինքն ժամանակավորապես։ Կարծում եմ, որ ժամանակավորապես, ուղղակի պլյուս շատ կարևոր բան կա, որ իսկապես ժամանակ, ուղղակի շնչելու ժամանակ չկա, եւ եթե չկա այն ողջավարություն, որով կանես այդ պրոյեկտը, կարծում եմ պետք է սպասել, երբ նորից հասունանա նոր սերիայի գաղափար, նոր մոտեցում, եւ կարծում եմ վաղթի ուշ մենք անպայման նոր սերիաներով կուրախացնենք եւ մեզ եւ մեր հարևաններին։ Կարծում եմ հարևանները չեն ուրախանում այդ մտքին։ Ես իրոնիայով ասացի։ Հետաքրքիր, այ վարազդատ մուլտֆիլմը 4 տարի նկարանումից հետո դադարեցվեց, ֆինանսավորումը դադարեցվեց։ Վերջը հիմա ինչ փուլում է, ինչ իրավիճակում է։ Մենք չենք, իսկ դա իսկապես այդ տենց է, արդեն 7-րդ ամիսն է գնում, 7 ամիսը մենք չունենք ֆինանսավորում մշակույթի նախարարությունից, որը մինչ այդ 4 տարի ֆինանսավորել է մեր պրոյեկտը, մասնակից է եղել ֆիլմի ստեղծման եւ փաստացի մշակույթի նախարարության պատվերով էր արվում այդ ֆիլմը։ Որոշ գումարի չափը մասը տալիս էր մշակույթի նախարարությունը, մնացած գումարները փորձում ենք այլ աղբյուրներից, մեր գեներալ գլխավոր պրոդյուսերը, որը զբաղվում էր մեր գործերով, Ռուբենը Ջաղինյան, փորձում էր տարբեր տեղերից գումարները գտնել, և աշխատում ենք 4 տարի այդպես։ Այս տարի մենք աշխատանքները չենք դադարեցրել, չենք սպասել, որ ֆինանսավորումը կբացվի թե չէ, եւ աշխատել ենք, եւ փաստացի այս 7 ամիսը մենք մեր գրպանից ենք եւ ստուդիայի ռեսուրսով ենք պահպանում մեն գրուպան, որտեղ չենք ուզում հանկարծ այդ փաստի առաջ կանգնենք, որ ստիպած լինենք ֆիլմը սառեցնել, արտադրությունը, ֆիլմի արտադրությունը սառեցնել, եւ հանկարծ ստիպած լինենք մարդկանց ասել, որ գնացեք տուն, կգա կիպոր, արդեն լինի գումար։ Ինչ կլինի, դեռ չեմ կարող ասել, դեռ մենք մեր ուժերով փորձում ենք դա անել, մեր ընկերները մեզ օգնում տարբեր միջոցներով, փորձում ենք անել, դեռ այսքանը կարող եմ ասել կոնկրետ այդ ֆիլմը։ Պատճառը նախարարության լուծարումն էր, թե ինչ հիմնավորումը որն է։ Ես չգիտեմ, դա աշխատելա ոչ նա այսօր իշխանություն, կարծում եմ բոլոր որտերում նույն բանն է կատարվում, եւ տարբեր տեղերից լսում ես, որ խնդիրները գրեթե նույնն են, այսինքն դիլենտատիզմն է, դա ոչ պրոֆեսիոնալ լինելն է, եւ եթե կանչում են ինձ, առաջարկում են, հա, ինձ քննարկման ինչ-որ մասնակցել, ոչ մի քննարկում օրինակ չի եղել կապված մեր ֆիլմի ճակատագրի հետ։ Մենք ունենք ինչ-որ պարտք, այսպես ասած, ռոպեների, վարկյանների տեսքով, որը որ պետք է հանձնենք մշակույթի նախարարությանը, ինչ որ արեցինք, եւ փաստացի այսօր այն բոլոր պարտավորությունները, որոնք մենք ունենք մշակույթի նախարարության առջև, փակվել են եւ հանձնվել է աշխատանքը դատին մշակույթի նախարարությանը, մնում է վերջի էտապը, որը որ դեռ չկա։ Ինչ կլինի, չեմ կարող տվյալ պահին ասել,
Որտեղ քննարկումներն ինչ-որ պարբերաբար հայտնվում են, որ հա մենք պետք է նայենք, որոշենք եւ այլն, բայց դա արդեն 7 ամիս տևում է։ Այո, պարզվում է կառավարությունը թանգաների համար գումար չունի, մուլտֆիլմերի համար գումար չունի, մշակույթի նախարարություն չունենք ընդհանրապես։ Մինչդեռ 1 տարի առաջ այլ բանային մեզ ասում, որ մշակութային վերելք, թրիչք, ի վերջո ծախողումները ինչու այս 1 տարվա ընթացքում այսքան ծախողումներ ունեցանք։ Ծախողումը նախ նրանից է, որ ես կարծում եմ, որ չկար ընդհանրապես հստակ ծրագիր, զարգացման ծրագիր գոյություն չունի մինչ օրս, կարծում եմ։ Եվ նոր փորձում են ինչ-որ երևի մոգոնել ինչ-որ համակարգ, որով մենք պետք է շարժվենք առաջ։ Դա ելեմ ասում ոչ պրոֆեսիոնալ լինելն է եւ տպավորությունն է, որ ուղղակի ինչ-որ ժամանցի է վերածվել, սկսած վարչապետից, վերջացրած նախարարություններով եւ նախարարներով, տպավորություն, որ ժամանակ են ուղղակի անցկացնում եւ այդ 1 տարին արդեն իրենք ասենց փորձում են հասկանալ, թե ինչ են անելու, բայց մենք այդ հնարավորությունը ուղղակի կարծում են չունենք։ Լինելով պատերազմի մեջ կրկնվում եմ, լինելով այսքան շարք խնդիրներ, սոցիալական, արդեն բարեհոգեբանական եւ այլն, սա խնդիրներ ունենալով այդպես անտեսել այդ խնդիրները ու չաշխատել այդ ուղղությամբ, ես չեմ պատկերացնում։ Գումարները չի երիկում, դա ես չգիտեմ, ես էկոնոմիստ չեմ ընդհանրապես եւ չեմ կարող ինչ-որ ավելի կոնկրետ բաներ ասել։ Ինձ համար անհասկանալի է ոնց է լինում, որ գումար չի լինում ընդհանրապես, բայց օրինակ չգիտեմ շարժագայությունների համար կամ պարգևավճարների համար հայտնվում այդ գումարը եւ այսօր ճոխ պարգևատրվում են որոշ մարդիկ։ Ինձ համար դա գաղտնիք է եւ ես չգիտեմ, դեռ բացատրություն չեմ կարող գտնել ինձ համար։ Դա ֆենոմեն է, որտեղ տենց չպետք է լիներ գալուց, լրիվ ուրիշ բաներ էին ասում։ Լրիվ համաձայն եմ ձեզ հետ։ Ասում են մի բան, բայց այս 1 տարի մենք այլ բան ենք տեսել։ Մենք տեսնում ենք լրիվ ուրիշ բան։ Եվ կարծում եմ այդ տեսնողները շատ ավելի շարգնալով շատանում են եւ ուշ թե շուտ այդ բոլոր խոստումների համար իշխանությունները պետք է պատասխան տան։ Վերջո ձեր տեսլականը որն է, եթե ամփոփելու լինենք մշակույթը, դեպի ուր է գնում, դեպի այլասերվացություն, թե կգա ժամանակ, որ այսօր մշակույթի ճակատագիրը որոշում են տարբեր ֆոնդերից սնվող, ասենք Սորոսն այսօր որոշում, ինչ մշակույթ ենք մենք ունենալու։ Եվ դրա էլի վերադառնանք սկզբին խոսակցության, դա առապացույցը հենց Ոսկե Ծիրանի մրցանակներն են։ Այսօր իրանք են որոշում ինչ է լինելու մեր մշակույթը, ոչ թե իսկապես ազգ ժողովուրդը կամ մարդիկ, ովքեր կոնկրետ գործողություններ ինչ-որ ծավալում Հայաստանում մշակույթի ասպարեզում։ Իրանք չեն, մենք չենք որոշում այսօր մեր ճակատագիրը։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, այսօրվա մեր հյուրն է Ռոբերտ Սահակյանց production-ի ղեկավար, մուլտիպլիկատոր, ռեժիսոր, մշակույթի վաստակավոր գործիչ Դավիթ Սահակյանցը։